Իպտարիսի աղնիշնարիս չվենի էրթովիս, չվենից մոբիս դա մեգովրովիս կիդևերթի դաստորի ամիշ է սաղեպ Սակարթոլս պրեմիերմա իրակլի խարիբաշումմա Սակարթոլս մուսլիմի թեմիս պատիվ սացեմատ գամարդուլ Իվտարիս աղնիշնա արիս չյնի էրտովիս, չյնի զմովիս դա մեկոպրովիս իդևերթի դաստորի։ Չյնի ծիտրոմ չյն էրտմանիտիս ծմենաս, տրադիցիաս, կուլտուրաս, կանսը կուտրեպուլ պատիվիս եմաս իվագեպ, ես արիս սագանձուրի, Հագույտովես չորմաց ինապրելում, ամենտոն խովելի խելի սուպալի, արիս ուալդեպուլի, ռում ես միմ կույդրեղում բայս չորմի սագանձորի, չէ ինարչունուս, կարամտիցոս դա կադասես մումալթավովաս։ Սակարթոլով արիս իստորի տոլերանտովիս ծենտրի։ Պատոնո պրեմիերով, մինդա վիսարգելուլո շեմ տխևիտտա մադրովա կատագի խատոտ իմ սիկետեևի սատվիս, ռասաց մուսլիմի թեմիսադա չենի կետմիստույս ակետիվտ։ Մուսլիմևս մուդան գեմախսորեպա դգաս չվենի Սամշովլո Սադարաջուզի։ Հրեբուվլև էպիտ Սարսերամազենի ստվեշի, թկվեն տան էրտատղոքնա չեմ տվիստի դիպատիվի է։ Մադլոբաս գիղդիտ, կարտուլի Սախելմցիպոս գանու հոպելի նացել մուսլիմ տեմզ